հասկանանք ինչպես լուծում տանք։ Ես առաջարկում եմ, որ մենք Դանիել Իոաննիսյանին էլ լսենք, նոր անցնենք շնորհակալման։ Կխնդրեմ Դանիելին 10 րոպեում իր խոսքը սահմանափակել, որովհետև եթե կան Գիտեմ մեկը հնարավոր չի լինելու։ Հա դու մաս։ Քիչ եմ դարձել։ Ինձ համոզել ավելի լավ է։ Շնորհակալ եմ, ես փորձեմ կարճ ներկայացնել զեկույցը, զեկույցը ըստ էության չի սահմանափակվում ոստիկանության բարեփոխումների 2022 թվականի ռազմավարությամբ, բայց չի էլ ծածկում ռազմավարություն ամբողջությամբ, այսինքն ըստ էության թեմատիկ առումով որոշակի տարբերություններ կան։ Նախ խոշտանգումների մասով պետք է արձանագրենք, որ այստեղ մի շարք հասարակական կազմակերպություններ արձանագրել են խոշտանգումների և վատ վերաբերմունքի հետ կապված վիճակի վատ տարածում, դա արել է նաև օրինակ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանձորի գրասենյակը, ու նաև գրանցվել են վերջին առնվազն 10 տարում նախադեպչ ունեցող ոստիկանության բաժիներում փաստաբանների նկատմամբ բռնության դեպքեր։ Այս մասով զեկույցում որպես խնդիր, ինստիտուցիոնալ խնդիր արձանագրվում է այն, որ ոստիկանության բաժիններում տեղադրված տեսախցիկները, որոնք տեղադրվել են Եվրոմիության ֆինանսավորմամբ, ոչ թե փոխվել են, այսինքն իրենց տեսադաշտը փոխվել է, երբ որ ոստիկանությունը դադարել է հետաքննություն իրականացնող մարմին լինել, տեսադաշտը նշանակությունը գործարկում է, այլ ուղղակի անջատվել են։ Միաժամանակ այն տեսախցիկները, որոնք որ տեղադրվել էին ոստիկանության կողմից, դրանց նկատմամբ պատշաճ վերահսկողություն չկա և հաճախ նկատվում են դեպքեր, երբ որ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ղեկավարները այդ տեսախցիկները անջատում են։ Նման բաներ արձանագրվել է մի շարք քրեական գործերով, երբ խոշտանգման գործը քննելիս պարզվել է, որ տեսագրությունները անհետացած են։ Հաջորդը, ուրեմն, եթե փորձեմ կարդ, դա հանցավորության դեմ պայքարի հետ կապված խնդիրներն են, դրանցից առաջինը վիճակագրության հետ կապված հարցերն են, ըստ էության խնդիրն անվարումը բավականին մանիպուլատիվ է և չի արտահայտում այն նպատակները, այն կարիքները, որոնք որ ունի հանրությունը, հա, օրինակ բավականին խնդրահարույց բացված հանցագործություն եզրույթը, հանրության մոտ տպավորություն ստեղծում, որ հանցագործությունը իրապես բացահայտված է և իրապես պատժյան խուսափելություն տեղի է ունենալու, բայց իրականությունն այն է, որ բացահայտված հանցագործությունների և դատարան հասած քրեական գործերի միջև տարբերությունը մի քանի պատիկ տարբեր է, այս առումով օրինակ սպանությունների օրինակը, որը մենք հաճախ բերում ենք, որը վիճակագրական առումով բավականին ստերիլ է, ասում է, որ 5 տարվա կտրվածքով սպանությունների 75%-ը ոստիկանության կողմից համարվում է բացահայտված, բայց միայն 27%-ն է, որ հասել է դատարան։ Եվ հաջորդ խնդիրը վերաբերվում է քրեական հետախուզության աշխատակիցների մոտիվացիային, որը նաև արդյունք է այս բացահայտված հանցագործություն խնդրահարույց եզրույթին, որովհետև հանցագործություն բացահայտելու համար քրեական հետախուզները ստանում են պրեմիա, անկախ նրանից հետո այդ հանցագործության հետ կապված քննությանը աջակցում են, չեն աջակցում, քննությունը կարողանում է առաջ գնալ, չի կարողանում առաջ գնալ և ինչ ապացույցներ են ձեռք բերվել։ Եվ ստեղ լուրջ խնդիր կա և օպերլիազորները ըստ էության շատ ցածր մոտիվացիա ունեն քրեական գործերին աջակցելու, քրեական գործերին ապացույցներով աջակցելու մասով։ Հաջորդ և սա ընդվորումս այս խնդիրը խորացել է 2014 թվականից, երբ որ քննիչներն ու օպերլիազորները ըստ էության դարձել են տարբեր գերատեսչությունների ծառայողներ, որովհետև մինչ այդ գոնե ընդհանուր գերատեսչական շահ ունեին իրար աջակցելու։ Հաջորդ խնդիրը, որ արձանագրվել է, դա հաղորդում տվող քաղաքացիներին ըստ էության ցրելու ավանդույթն է, որը դեռևս սովետական ժամանակներից կա և վերջին շրջանում, եթե չասենք խորանում է, ապա հստակ կարող ենք ասել, որ նահանջ չի ապրում, և այս առումով մի շարք խնդիրներ կան,
բայց հիմնականում երևույթը կայանում է նրանում, որ երբ որ ոստիկանության ծառայողները ենթադրում են, որ հանցագործության բացահայտելու հավանականությունը փոքր է, աշխատում են տարբեր հնարքների դիմել, որպեսզի քաղաքացին հաղորդում չներկայացնի եւ ըստ էության վիճակագրություն չփչացնի։ Եվ այս բլոկի վերջին խնդիրը վերաբերվում է մի ավելի մասնավոր չի ասի, բայց կոնկրետ մի խնդրի դա այն է, որ ոստիկանությունը առ այսօր չի իրականացնում հեռախոսային խոսակցությունների վերահսկում օպերատիվ հետախուզական միջոցառումը, թեև 2019 թվականին օրենսդրական փոփոխություններ կատարվեցին, և սա շատ կարևոր փոփոխություն էր, որ ազգային անվտանգության ծառայությունը ունենա մենաշնորհ այդ գործողությունը կատարելու, և սա նաև պետք է ավելացներ ուրեմն ոստիկանության արդյունավետությունը հանցավորության դեմ պայքարում, բայց առ այսօր դա տեղի չի ունեցել ավելի քան 4 տարի անց։ Հաջորդ բլոկը վերաբերում է պարեկային ծառայությանը, այստեղ գրանցված են մի շարք հաջողություններ, որ պարեկային ծառայությունը հիմնականում հանցավորության դեմ պայքարի կոնտեքստում ունի, և ստեղ իրոք ֆենոմենալ հաջողություններ կան, բայց այդ հաջողությունների ֆոնին որոշակի տարակուսելի պատկեր կա։ Մեկը դա պաշտոնների նշանակումն է, դա այն է, որ ի սկզբանե ըստ էության պաշտոնների նշանակումը պետք է տեղի ունենար հստակ չափանիշների հիման վրա, ինչը այդպես էլ տեղի չունեցավ, և պաշտոնների նշանակումը պարեկային ծառայությունում առ այսօր շատ մեծ հայեցողությամբ է տեղի ունենում, և նաև նույնը վերաբերվում է կոչումների շնորմանը, օրինակ պարեկների սպայական կոչումների շնորումը ոչ թե չափանիշների հիման վրա, այլ հայեցողության։ Մյուսը վերաբերվում է կարգապահական քաղաքականությանը, որովը շատ տարօրինակ է, որովհետև պարեկային ծառայությունը թեև արձանագրել է մի շարք հաջողություններ, որոնք հստակ վիճակագրորեն երևում են, բայց նաև սա այն ծառայությունն է, որին բաժին է ընկնում կարգապահական տույժերի խտության առումով տասնապատիկ ավելին, մոտավորապես տասնապատիկ ավելին, քան մյուս ոստիկանության ծառայողներին միջինում վերցված։ Եվ ուսումնասիրությունները վկայում են, որ այդ ուժերի զգալի մասը ձևական խախտումների համար են, և սրանով խրախուսվում է պարեկների ձևի համար և ոչ թե բովանդակության համար ծառայելը։ Հա, այսպես օրինակ դեպք կա, երբ որ մեթամֆետամին վաճառող խումբ բացահայտած պարեկները, որոնք երևի որովից է մեկը չի կասկացի, որ շատ կարևոր հանրոքուտ գործ են արել այդ բացահայտմամբ, չեն ստացել այն պարգևավճարը, որը սովորաբար ոստիկանության ծառայողները նման դեպքերում ստանում են, միայն այն պատճառով, որ դրանց մի տարի առաջ բլանկ են կորցրած եղել, արձանագրության բլանկ են կորցրած եղել, և սա ըստ էության ուղերձ է ոստիկանության ղեկավարության կողմից, որ բլանկը երևի ավելի կարևոր է, քան մեթամֆետամին վաճառող, մեթամֆետամին դա նույն քրիստալն է, ով չգիտի, վաճառող խումբ բացահայտելը։ Հաջորդ խնդիրը, որը վերաբերում է պարեկային ծառայությանը, դա դրա ոչ կանոնադրական նպատակներով ծանրաբեռնումն է, սա բավական համատարած է, և ցավոք սրտի վերջին մի տարում շատ ուժեղ խորանում է, պարեկային ծառայությունը ունի հստակ նպատակներ և ծառայության ձևեր, որը ցավոք սրտի ոստիկանության ղեկավարության կողմից գնալով ավելի ու ավելի շատ է խախտվում, ավելի համատարած է դադարնում, և մենք շատ հաճախ դա ուղղակի տեսնում ենք փողոցում ֆիզիկապես, հա, և սրա արդյունքում պարեկային ծառայությունը չի հասցնում կատարել իր հիմնական գործառույթները, հանցավորության դեմ պայքարը կամ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումը, և սրա արդյունքում է նաև երևի, որ ներքին գործերի նախարարությունը ուզում է պարեկային ծառայության թվակազմը ավելացնել, բայց իրականում դրա փոխարեն երևի արժեր ծառայությանը չծանրաբեռնել այլ գործառույթներով, այդ գործառույթներից երևի ամենաառաջինը, ամենաշատ ծանրություն ապահովողը դա ուղեկցումն է, որովհետև ուղեկցման ժամանակ շատ-շատ կարգախմբեր են ներգրավում, և այդ ընթացքում չեն կատարում այն գործողությունները, որոնք որ պետք է կատարեն։ Հաջորդ խնդիրների բլոկը վերաբերվում է քաղաքացիների իրավահավասարությանը, և այստեղ մի շարք խնդիրներ կան արձանագրված, կապված նրա հետ, որ վերջին ժամանակ
հրապարակշրջանում բավականին շատացել են պաշտոնյաների եւ ոստիկանության եւ այլ ուժային կառույցների ծառայողների նկատմամբ ակնհայտ արտոնյալ մոտեցումը բարեկային ծառայողների կողմից, մի երևույթ, որը մի քանի տարի համարյա չկար եւ որը վերջին մի տարում շատ ուժ է խորանում է եւ դրա վկայությունը կարելի է տեսնել նաեւ փողոցներում։ Ես շատ մանրամասն ժամանակի խնայողության համար այստեղ չկանգնեմ։ Մյուսը վերաբերում է ծառայական քննությունների ըստ էության համատարած մերժմանը, խոսքը նրա մասին է, որ ըստ էության ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությունը ավելի շատ ոստիկաններին կարգապահական պատասխանատվություն պաշտպանող քաղաքականություն է վարում եւ օրինակ երթևեկության կանոնները խախտած ոստիկաններին համատարած միշտ պաշտպանում է կարգապահական պատասխանատվությունից անկախ խախտման բնույթից եւ դեպքերի քանակը, երբ որ ներքին անվտանգության վարչությունը համարում է, որ այո, խախտում կա, ուղղակի զրո է։ Այնինչ դեպքեր արձանագրված օրինակ ոստիկանության կողմից երթևեկության կանոնների խախտման, սա չի վերաբերում արկեցող փարոսիկներով կահավորված ոստիկանական մեքենաներին, այդ դեպքերի քանակը տարեկան մի քանի հարյուրն է։ Նույն ձև նաև որոշակի առումով արձանագրված է զեկույցում մքեցված ապակիների դեմ պայքարի տապալումը, սա շատ խնդրահարույցային առումով, որ այն քաղաքացիների մոտ, որոնք որ ի սկզբանե օրինական պահվածք են ցուցաբերել եւ հանել են իրենց մեքենաների մքեցված ապակիները, տպավորությունը ստեղծվում, որ իրենք իրենց պահվածքը այդքան էլ պետության կողմից չի հետևողական չի հետ։ Ստեղծան իրենց պահվածքը միգուցե եւ սխալ էր, որտեւ պետությունը հետևողական չի պայքարում մքեցված ապակիների դեմ եւ անգամ շատ վարորդներ, որոնք ի սկզբանե հանել են մքեցված ապակիները, հիմա նորից այդ ժապավենները վերադարձնում են իրենց մեքենաների վրա, ինչը նորից այդ խնդիրը ոչ միայն երթևեկության անվտանգության մեջ է, այլ նրանում, որ օրինական պահվածք ցուցաբերած վարորդների մոտ տպավորությունը, որ կներեք ժարգոնի համար, որ ինչա կարողա հարիֆը ես էի, որ օրինական պահվածք ցուցաբերեցի։ Զեկույցում նաև ներկայացված են դեպքեր միջազգային համագործակցության կապված խնդիրների, մասնավորապես վկայակոչված են դեպքեր, երբ որ ոստիկանությունը ակնհայտ սխալ տեղեկություններ է տրամադրել միջազգային գործընկերներին, մասնավորապես օրինակ EasyTap-ին, արձանագրված են դեպքեր, երբ որ կոռուպցիոն սխեմա է տեղի ունեցել միջազգային համագործակցության շրջանակներում, այս դեպքում նաև քրեական գործ կա, եւ արձանագրված են դեպքեր, երբ ոստիկանությունը ուղղակի վատնել է միջազգային համագործակցության սահմաններում ստացված գույքը։ Ու վերջին բլոկը վերաբերվում է ատեստավորմանը, այս մասով արձանագրված է, որ ըստ էության մասնագիտական քննությունը ատեստավորման համարյա ձևական բնույթ է կրում եւ հարցազրույցը, հարցազրույցը առանձին եմ նշում, որտեվ ոչ բոլոր ատեստավորողներն են հարցազրույցի փուլի ենթակա, այդ փուլին ենթակա են միայն բարձրագույն խմբի ծառայողները, որովհետև մասնագիտական քննության փուլին հասած ծառայողների համարյա բոլորը հաղթահարում են այդ փուլը, եւ միայն հատուկ են ծառայողներն, որ հասնում են մասնագիտական փուլին եւ այդ փուլից կտրվում են, իսկ հարցազրույցի փուլից ուղակի բոլորը հաղթահարում են եւ որովիցը մեկը այս պահի դրությամբ չի կտրվել անգամ բազմաթիվ խնդիրների ֆոնին, հա, օրինակ երբ որ հոգեբանը նշում է, որ ծառայողը անհավասարակշիռ է, կամ երբ որ ակնհայտ խնդիրներ կան կապված հայտարարագրի հետ, երբ որ հայտարարագիրը եւ հարցազրույցի ժամանակ ծառայողի պատմածը, ընդ որում ծառայողի, որը ոստիկանությունում հակակոռուպցիոն պաշտոնի է նշանակված, իրար հակասում են, մենք տեսնում ենք, որ այս դեպքերը առանձնապես չեն մտահոգում ատեստավորման հանձնաժողովի ոստիկան անդամներին։ Ըստ էության խնդիրները այսքանն էին, ես առաջարկություններ ներկայացնել, առաջարկությունները
վերաբերում են նրան, որ նախ պետք է տեսախցիկներ տեղադրվեն տես ոստիկանության բաժիններում եւ այդ տեսախցիկները ունենան մի շարք պետական մարմիններ ունենան հասանելիություն։ Երկրորդը, որ քրեական հետախուզության ծառայողների խրախուսման համակարգը պետք է ապես վերանայվի։ Հաջորդը, որ հանցագործությունների վիճակագրության վարումը պետք է արմատապես վերանայվի եւ ներդրվի այնպիսի մեխանիզմներ, որոնք իրոք հնարավորություն են տալիս հանրությանը գնահատել ոստիկանության աշխատանքի էֆեկտիվությունը հենց բովանդակային առումով եւ ոչ ձևական։ Հաջորդը վերաբերվում է քաղաքացիներից հաղորդումներ ընդունելուն եւ քաղաքացիների եւ հաղորդում տված քաղաքացիների ֆիդբեքի հավաքագրման ինչ որ մեխանիզմի ներդրմանը։ Մյուսը վերաբերվում է պաշտոնների նշանակման ընթացակարգերին, որ պետք է նվազագույն հայեցողություն լինի այս ոլորտում։ Կարգապահական քաղաքականության առումով առաջարկն այն է, որ այն հիմնված լինի ծառայության վերջնարդյունքների եւ ոչ թե ձևի վրա։ Առաջարկությունը վերաբերում է նրան, որ պարակային ծառայությունը այլևս երբեք չներգրավվի իր կանոնադրական նպատակներին կամ ծառայության ձևի հետ չկապված գործողությունների իրականացման մեջ։ Հաջորդը դա այն է, որ ստեղծել մեխանիզմ, որով պարակային ծառայողները պարտավոր կլինեն ամենչապես զեկուցագրեր ներկայացնել բոլոր այն դեպքերում, երբ երթևեկության կանոնները խախտած վարորդները ներկայանում են որպես իրապահ մարմին ծառայողներ։ Ուրեմն հաջորդը դա այն է, հստակ օրենսդրական մեխանիզմներով ամրագրել, թե ինչ է ժողովրդի լեզվով ասած նարուշիլովկա, իսկ ավելի հստակ ստուգման ենթակա չէ նշումով հատուկ կտրոնը եւ ինչ դեպքերում այն կարող է օգտագործվել։ Հաջորդը դա ոստիկանության զորքերի ապառազմականացումն է։ Ես այս մասին նաև զեկույցում նշում կար, բայց չկենտրոնացա, որտեվ մեծ հաշվով այս պահին նգնում է այն ուղղությամբ, որը որ մենք աջակցում ենք։ Հաջորդը դա ատեստավորման մասնագիտական քննությունների հարցաշարերի վերանայումն է եւ մասնագիտական գիտելիքները պատշաճ մակարդակի ստուգող հարցերի ներառումը։ Ես ասեմ, որ մասնագիտական հարցերի մեջ կա այնպիսի հարց, թե օրինակ ինչպիսին է Հայաստանի Հանրապետության դրոշի գույները եւ 4 պատասխան կա, հա, չգիտեմ, երրագույն, կարմիր, կապույտ, նարնջագույն, երկգույն, քառագույն, ինչ որ sense տարբեր, եկեք համաձայնվենք, որ դա լուրջ չի ոստիկանության ծառայողի մասնագիտական գիտելիքների ստուգման կոնտեքստում։ Նախավերջինը դա ներդնել ոստիկանության բարձրագույն խմբի բոլոր ծառայողների կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բարեվարկության ստուգման մեխանիզմը եւ վերջինը մշակել եւ դնել ոստիկանության հակակոռուպցիոն ռազմավարություն, ավելացնելով բոլոր հնարավոր գործընթացների ներքին վերահսկելությունն ու արտաքին թափանցիկությունը։ Շնորհակալություն, ես իհարկե չպահպանեցի չտեղավորվեցի։ Խնդրեմ, Տիկին Սարգսյան, արձագանքի համար ձեզ եմ խոսքը փոխում։ Շնորհակալություն։ Նախ հարգելի գործընկերներ, նորից շնորհակալություն կատարված աշխատանքի համար, որովհետև ինչ բովանդակություն էլ որ զեկույցը ունա, ընդունելի, ոչ ընդունելի ընդգծումներ եւ այլն,